Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմավոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճախնին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարի։ Բավականին մեծ եմ ու կարող եմ ինքս որոշումներ կայացնել։ Ի վերջո ես եմ իմ կյանքի տերը, մամ։ Դուք սուրճը քաղցրեք խմում, թե։ Դառը, այն դառը։ Լսեցի՞ք նա։ Մենք սուրճ ենք սպասում։ Հիմա կեփեմ։ Շարունակեք, հետո լսում եմ։ Տիկին, ես չեմ ուզում խանգարեմ ձեր ընտանիքի անդորը, որովհետև ես էլ աղջիկ ունեմ ու հասկանում եմ ինչքան եք նանայի համար անհանգստանում։ Ճիշտ եք, ոչ միայն նանայի, այլև մյուս աղջիկաս Անկայի համար եմ անհանգստանում։ Ու ասեմ ինչի, որովհետև ես աղջիկներիս մենակ եմ մեծացրել։ Օր ու գիշեր աշխատել եմ, որ երեխեքս ոչ մի բանի կարիք չունենան։ Ու հիմա չեմ ուզում, որ նրանք իրենց կյանքում սխալ ընտրություն անեն։ Դուք հարգանք եք արժանի, հիանալի աղջիկներ եք մեծացրել, բայց Սիրան, ներեցի կարող եմ չէ՞ ձեզ այդպես դիմել։ Շնորհակալություն։ Իմ ու նանայի հարաբերությունները շատ լուրջ են։ Ճիշտ է, մեր տարիքային հարաբերությունը շատ մեծ է, բայց դա ոչ մի նշանակություն չունի։ Իսկ այն փաստը, որ դեռ ամուսնացած ես, դա էլ նշանակություն չունի, պարոն Բաբկեն։ Բաբկեն, ուղղակի Բաբկեն։ Ահա, Բաբկեն, որտեղ կանգարանք, ուրեմն ամուսնացած տարիքով տղամարդը, ով ունի երեխա, եկել է աղջկաս ձեռքը խնդրելու, ճիշտ եմ հասկացել։ Դե հա, նման բանը ստացվում, ուղղակի իմ ու նանայի ամուսնությունը մի քիչ հետաձգվելու է, դե ես դեռևս փաստաթղթերով բաժանված չեմ ու չեմ ուզում աղջիկս առայժմ իմանա դրա մասին։ Այ հենց դրա մասին էլ լավ մտածի Բաբկեն, թե ինչ ես անում։ Ընտանիք ստեղծելը շատ դժվար բան է, իսկ այ քանդելը մի քանի րոպեվա գործ է։ Քո պատճառով շատ մարդիկ կարող են տառապել։
Ընկերուհի ջան, շատ պետք է սպասենք։ Ինչքան որ պետք է, ես կվճարեմ մի անհանգստացեք։ Լավ։ Քանի ժամ պիտի սպասեմ։ Այ բոբկեն, այսօր ես դու հասել։ Չլինի այդ փողոցայինի ձեռքը խնդրելու ես եկել։ Հասկանում եմ, որ բարդ իրավիճակ է ստեղծվել ու իմ փոխարեն դու կնախընտրեիր Նանայի համար մեկ ուրիշին, բայց հավատա իմ զգացմունքները շատ անկեղծ են։ Ես սիրում եմ Նանային ու պատրաստ եմ իր արժանավայել կյանք ապահովեմ։ Հիմա քեզնից մենակ մի բան եմ խնդրում, դեմ չլինես մեր հանդիպումներին։ Ես չեմ ուզում, որ կգաղտնի հանդիպենք ու ունան անստիպված լինի քեզ խաբել։ Առավել ևս, որ տեսա, որ լավ ընտանիքից եք ու ցած լավ մայր ունի։ Ամեն դեպքում շնորհակալ եմ, որ սենց անկեղծ ես հարգանքով ես աղջկաս վերաբերվում։ Արժան համարեցիր իմ տուն գալ։ Հուսով եմ չեմ զղջամ, որ աղջիկս քեզ է ընտրել։ Չնայած որ այս իրավիճակը ինձ հեչ դուր չի գալիս։ Ես ամեն ինչ կանեմ, որ ոչ Նանան, ոչ էլ դու զղջալու առիթ չունենաք։ Հակառակը, ես կապացուցեմ, որ դու սխալ չարեցիր, որից դնից չհանեցիր։ Հենց բաժանվեմ, ես ու Նանան կհամուսնանանք։ Ես սիրում եմ Նանային, ու իմ կյանքս կապելու եմ իրա հետ, հասկացար։ Շնորհակալ եմ քեզ, բաբկեն։ Չես պատկերացնի ինչքան ուրախ եմ, որ մամա հետ խոսացիք ու հասկացաք իրար։ Ուրիշ ձև չեր եմ կարա լինի, Նանա։ Փողոցային անբարոյական տեսքո գլխին ինչ եմ սարքելու։ Համենայն դեպս ես մամա հետ շատ լավ հասկանում եմ, իրան էլ հեշտ չի։ Այդ դրա համար քեզ շատ եմ սիրում, դու աշխարհի ամենահասկացող տղամարդն ես։ Երկուսդ էլ շատ թանկ եք վճարելու, շատ թանկ։ Էլի դու, ինչ ես եկել։ Պիտի հետդ խոսեմ, Անուշ։ Ես քո հետ խոսելու ոչ իմ բան չունեմ։ Նենց որ հանգիստ կարող ես գնալ, թանկագին ժամանակը ինձ վրա մի ծախսի։ Չես սխալվում ես, մենք իրար հետ բարձելու բան ունենք։ Ես նույնիսկ դեմքդ չեմ ուզում տեսնել, ուրունած ինչ որ բան խոսամ հետդ։ Անուշ, խնդրում եմ, լսի ինձ։ Ռուբեն, ես ոչ ուզում եմ քեզ լսել, ոչ էլ քեզ տեսնել։ Անուշ, սպասի։ Անուշ, ես չգիտեի, որ դու հղի ես, ես չգիտեի, որ մեր երեխային է սպասում։ Ես
Ես չգիտեի։ Արփի ջան, հասմիկը տանը չի։ Դու ճաշել ուզում ես։ Չէ, Ռայ, ասոված չեմ։ Վարցանամ վերև պարապելու բան ունեմ, տեսնեմ ինչ կհասցնեմ անել։ Լավ, դե գնա, որ ուտել ուզես ձայն տուր։ Թե չէ մինչև չհիշացնեմ, չես հիշի, որ մարդը մեկ-մեկ էլ ուտում է։ Հա, Ռայա, ճիշտ ասած ախորժակ չունեմ։ Հա, ենթադրում եմ, թե ինչի ծնողներիդ մասին ես մտածում։ Արփի ջան, նորմալ է, բոլոր ընտանիքներում խնդիրներ լինում են։ Բաբկենի ու Հասմիկի մոտ էլ ամեն ինչ կկարգավորվի։ Ճիշտ ասած էլ չեմ հավատում, Ռայա։ Լավ, ես բարձրանամ իմ սենյակ, մաման որ գա, կասես որ սենյակում եմ, լավ։ Արփի ջան, քիչ մնաց մողանայ։ Քեզ նամակ են վերել։ Նամակ։ Արփի Գանձս, ուզում եմ իմանաս, որ քո այցելությունը բանդ ինչ շատ մեծ ուշ տվեց պայքարելու ու շատ բաներին դիմանալու համար։ Մենակ այն հույսով եմ ապրում, որ մի օր նորից քեզ կգրկեմ ու կհամբուրեմ ու վերջապես ամեն ինչ կբացատրեմ քեզ։ Այստեղ արդեն գիտեն, որ ես իմ կանքով չեմ փախել ու նոր դատավարություն արինելու, այնպես որ նորից ազատության մեջ հայտնվելու հույս ունեմ։ Ես շատ եմ ուզում այստեղից դուրս գալ, որ դու երբեք չամաչես ինձ համար։ Ուզում եմ, որ մենք նորից առաջվա նման վստահենք իրար, իսկական ընկերների պես։ Հիշում ես, եթե նոր ենք ծանոթացել։ Չքան լավ էր։ Դու քո գաղտնիքներն էիր ինձ վստահում, իսկ ես ուզում եմ քեզ համակերպ օգնած լինել։ Ես երազում եմ, որ այդ օրերը նորից կվերադառնան։ Ես քեզ կյանքիցս շատ եմ սիրում, Արևս։ Քեզ շատ սիրող Անուր։ Միշտ օրինակ զգացողություն անմոտս։ Ոնց որ Անուշի հանդեպ ինչ-որ սխալ գործած լինեմ։ Կարող է իրոք Անուշը մեղավոր չի։ Գիտեմ, բան չեմ հասկանում։ Ասում եմ, այն պառը ոնց մինչև հիմա մտքով ես չէր անցել, որ այդ Արփին քթից տակ առոք-փառոք ապրում է։ Լսրա վիճակը նայեք։ Ես դու էլ էիր, հա, երջանիկ, որ թորիտ գտել էիր, բայց շատ չուրախանաս, շատ շուտով նա այն աշխարհ կգնա։ Աստված ջան, օգնի Արփիս, մի թող որ ես մարդասպանի ձեռքն ընկնի, հեռու պահիր նրան, փրկիր թորնիկիս էդ հրեշից, աղաչում եմ դեր Աստված։ Բայց դու գիտես չէ, որ Լիլին շատ բարի է։ Արփին մենակ այն աշխարհ չի ուղարկի։ Դու էլ հետը կգնաս։ Այդտենց փայլում մտքեր ունեմ։ Ուրեմն ես, դու եւ Արփին գնալու ենք քաղաքից դուրս, Մաքուրոտի։ Ու հենց այնտեղ տեղի կունենա այն, ինչ կոչում են դժբախտ։ Բարև ձեզ, ես ուզում եմ նանայի մայրիկին տեսնել ինքը տանը։ Ինչի, ինչ-որ բան ա պատահել աղջիկաս հետ։ Պաստորեն դուք եք նանայի մայրը։
Հա, ես եմ, բայց դուք ով եք։ Ես պիտի խոսեմ ձեզ հետ։ Գուցե սկզբից բացատրեք ով եք, ինչ կապ ունեք աղջիկաս հետ։ Ես Հասմիկն եմ, Բաբկեն Միրզոյանի կինը։ Ալո, Բաբկեն, բարև, հա, ես եմ։ Հա, Խորեն ջան, բարև, բարև, ինչ նորություն կա Անուշից։ Զանգել եմ ասեմ, որ մի քանի օրից Անուշի դատն է լինելու։ Բայց մի քիչ անհանգիստ եմ, գործերը այդքան էլ լավ չեն ընթանում։ Ինչի, ինչ է կատարվում, որ… Դե ես պահի դրության, Բաբկեն ջան, ես իմ ձեռքին բավարար ապացույցներ չունեմ Անուշի անմեղությունը ապացուցելու համար։ Մեծ ցույցեր ունեի, երբ Արտաշիրում պահանջեցի, բայց ինչպես գիտես, դագաղը դատարկ էր։ Խորեն, իսկ ուրիշ ոչ մի ելք չես տեսնում։ Դեռ հստակ բան չեմ կարող ասել, Բաբկեն ջան, բայց հուսով եմ, որ վերջին պահին մի ապացույց ջրի երես կգա։ Խորեն, ինչ որ բանով կարամ օգնեմ։ Չէ, չեմ կարծում, բայց կասկածները ինձ հանգիստ չեն տալիս։ Ինչ ապատել, Խորեն, ում վրա ես կոնկրետ կասկածում։ Դեռ կոնկրետ որևէ մեկը հորիզոնում չի երևում։ Բայց օր-օրի ես համոզվում եմ, որ մարդասպանը ուրիշ մեկն է։ Ու հենց այդ նույն մարդն է գերեզմանը բացել։ Որ մենք չկարողանանք մեր ուզած անալիզները վերցնենք։ Ոնց զգում եմ ինքը միշտ մեզ այս մի քանի քայլ առաջ է անցնում, Բաբկեն ջան։ Խորեն, մի քիչ ավելի պարզ խոսա, բան չի հասկացա։ Բաբկեն, ուզում եմ ասել, որ իրական մարդասպանից պետք է նշանակ։ Չեն կարա ասենք, թե ինքը ոնց կարձագանքի մեր քայլերին։ Հնարավորա ծայրահեղ քայլերի դիմի։ Մի անգամից դուրս գա Անուշի ընտանիքի դեմ։ Այսինքն քո ընտանիքի դեմ, Բաբկեն ջան։ Դուք եք, չէ՞, Անուշի միակ հարազատները։ Մի րոպե։ Ուզում ես ասես, որ ընտանիքից վտանգ է սպառնում։ Չէ, ուղղակի ասում եմ, որ զգուշ լինես։ Հատկապես Արփիի համար։ Ինքը դեռ երեխա է ու ավելի անպաշտպան։ Իսկ հանցագործները, ինչպես միշտ, ամենաթույլ օղակից են կարճում։ Ասում ես Ռուբենն է, հա՞ քեզ գործի վերցրել։ Այո, այո, դիգին, իսկ ձեր աշխատողը Սարան բարեխոսավ ինձի համար։ Պաստորեն, մեր Սարան հետ ժամանակ չի կորցնում։ Ու որտեղից ես դու իրան ճանաչում։ Սառային հետ մենք շատ լավ ընկերներ ենք։ Այ եթե ուզենաք, ցեզի հետ էլ գնամ ընկերություն ունենամ։ Ես շատ կսիրեմ գեղեցիկ կանաց։ Չէ, ես ընկերություն չեմ ուզում։ Դու ես տուն եկել ես ոչ թե ընկերություն անելու, այլ իմ ասացները անելու համար։ Ես ամեն բան կենեմ դիգին, ինչպես որ դուք կհրամայիք։ Շատ շուտ ես ուրախանում։ Դեռ պետք է փորձաշրջան անցնես։ Կանչել եք։ Հա, ես ով ա Սառան։ Հայրոնը։ Չեմ հարցնում անունը ինչ, ասում եմ Սրան որտեղից ես գտել։ Քանի որ մեզ նոր վարորդ էր անհրաժեշտ, ես Հայրոյին առաջարկեցի և Ռուբենը համաձայնվեց։ Հայրոն պապայիս մոտ է աշխատում։ Չեմ հասկանում, գիտես, ոնց ա Ռուբենը համաձայնվել քո նմանին աշխատանքի ընդունի։ Ներեցեք իհարկե դիգին, բայց դա Ռուբենին որոշումն է։ Սառա, կարծում եմ, ես տանը ես եմ, չէ՞, որոշում ներկայացնում։ Հա, իհարկե, ուղղակի ես… Ուղղակի դու աչքիս ալաբուլա ես երևում։ Մի խոսքով, մինչև Ռուբենի հետ չխոսեմ, քո աշխատանքի հարցը հարցական տակա։ Դիգին, ես շատ օրինավոր աշխատող ունեմ, և որտեղ որ աշխատած եմ, բոլորն ինձ անեն գող մնացած։ Լսի, որտեղալ, մոլտեղալ, ես չգիտեմ։ Ասեցի փորձաշրջան պետք է անցնես ու վերջ։ Դու էլ աչքդ վրա կպահես, հանկարծ տնից բան չթռցնի։ Ի՞նչ չարգին է, հետո խոսալ չի եղնի։ Վերցրեք խմեք։
Հիմա լավ եք ձեզ գում։ Շնորհակալություն, որ ինձ ներս հրավիրեցիք։ Իրականում ես շատ եմ ամաչում։ Ներս հրավիրեցի, որովհետև հազիվ էիք ոտքի վրա կանգնած, շատ լարված էիք, վատ էիք ձեզ գում։ Դուք ամուսնացած աղել եք։ Ես այրի եմ։ Բայց ամուսնացած աղել եք ու ձեր կողքին ամուսին ունեցել եք, չէ՞։ Լսեք, տիկին ջան։ Չէ, դուք ինձ լսեք։ Դուք հաստատ ես նույն իրավիճակում հայտնվել եք, ինչ որ ես։ Կասկածել եք ձեր ամուսնուն։ Ու հետևաբար ինչ որ քայլեր եք ձեռնարկել։ Պարզել եք, որ ձեր ամուսինը հանդիպումը ձեզ ինձ ավելի երիտասարդ, ավելի գեղեցիկ կնոջ հետ։ Համարյա իր աղջկա տարիքի կնոջ հետ, ճիշտ եմ, չէ՞։ Ես չեմ պատրաստվում ձեր հետ ոչ իմ ամուսնուց, ոչ աղջկանից խոսել։ Դուք ավելի լավ գնացեք ու ընդհանրապես մոռացեք այս տան ճանապարհը։ Ես մեղավոր չեմ, որ դուք խնդիրներ ունեք ձեր ամուսնու հետ։ Չեք պատկերացնի, ոնց կուզենայի ամեն ինչ մոռանալ։ Ոնց կուզեի հիմա աչկերս փակել ու մտածել, որ ես ամեն ինչը ինձ հետ չի կատարվի։ Դուք ինձ պիտի օգնեք։ Խնդրում եմ ձեզ, դուք էլ եք մայր, դուք էլ եք կին, դուք հասկանում եք ես հիմա ինչ իրավիճակում եմ։ Լսեք, ես ես ամեն ինչ արեցի։ Հավատացեք, ես ամեն ինչ արեցի, որ ընտանիքս փրկեմ։ Ես անգամ գույր ձևացա, մտածելով, որ ամուսինս ինձ կխղճա ու ավելի շատ ուշադրություն կդարձնի։ Խնդրում եմ ձեզ, ես միայն Բաբկենին ունեմ, օգնեք ինձ։ Որ իմացա ով եք, մտածեցի վերջս եկել այ, մազերս կպոկեք, կվիրավորեք, հարևանների մոտ խայտառակ կանեք մեզ, բայց փաստորեն լրիվ ուրիշ բան ստացվեց։ Ինչի եք եկելու սենց նվաստանում իմ մոտ։ Նվաստանում եմ, ցանցրանում եմ, կարևոր չի։ Թե ինչ կմտածեն ուրիշները, ինձ համար ընդհանրապես նշանակություն չունի։ Ես ուղղակի ուզում եմ, որ ամուսինս ինձնից չբաժանվի։ Աղաչում եմ ձեզ, խոսեք Նանայի հետ, ասեք նրան թող հեռու մնա Բաբկենից։ Աշխարհում այնքան երիտասարդ ու լավ տղամարդիկ կան, նրանցից մեկը կսիրահարվի Նանային, նրանք ամուսնանա երջանիկ կլինեն։ Բացատրեք նրան, որ Բաբկենը դրա համար չի, խնդրում եմ, որ Բաբկենով չի, որ աշխարհը սկսվում ու վերջանում է։ Հավատացեք, ինձ էլ դուր չի գալիս, որ աղջիկս տարիքով ամուսնացած տղամարդու հետ է հանդիպում, բայց ես ոչ մի բան չեմ կարող անել։ Նանան ու Բաբկենը հասուն մարդիկ են, ես չեմ կարող նրանց որոշումը փոխել կամ խորուր տալ, կամ առավել ևս ստիպել, որ նրանք բաժանվեն։ Բայց դուք մայրն եք։ Այ, ես մայր եմ, բայց իմ ձեռքում ոչ մի բան չկա։ Դուք ավել լավ գնացեք տուն, խոսեք ձեր ամուսնու հետ, ասեք, որ աղջիկ ունեք, որ հանուն նրա պետք է հաշտվեք։ Չնայած ես վստահ եմ, որ այս դեպքում ձեր աղջիկն ամենակ տարապելու։ Ես չեմ կարող աղջիկս օգտագործել իմ ընտանիքը փրկելու համար, իմ հարաբերությունները շտկելու համար չեմ կարող։ Ես իմ երջանկության համար եմ պայքարում։ Ինչ, չունեմ դրա իրավունքը։ Ինչ ասեմ, իմ կարծիքով ավել լավ է ձեր աղջիկը առանց հոր ապրի, քան ամեն օր տեսնի ծնողների վեճնու կռիվ։ Եթե ես կարողանամ պաշտպանել իմ ընտանիքը, իմ աղջիկն էլ չի տարապի։ Ես մենակ մի բան գիտեմ, որ ժամանակի ընթացքում մարդ ամեն ինչի հետ համակերպվում է։ Ես ոնց կարող ասա առանց ամուսնուս ապրել, իսկ այդ առանց աղջիկներից մի օր անգամ չէի դիմանա։ Յուրաքանչյուր մոր սրտից հարուն ա կաթում իր երեխայի թափած ամեն մի կաթիլ արցունքի համար։ Այնպես որ դուք գնացեք ու մտածեք ձեր աղջիկա մասին, որ նա ավելի շատ ցավ չապրի։ Պապիանին էր, որոնք էր, լավ կայֆավատ է լակ, չէ։ Լավ էր, վատ էր, կարևորը միջը վերջ իրար է տեղանք աղպերես։ Որտև ասեմ, ով մերետա մերետա, ով մերետ չի մեր դեմը, աղպեր ջան, ինչ կասես այդ թեմայով, որ աղպեր։ Ով մերետ չի, լավ ավարտ չի ունենում վաբշե։ Լինում ես, տոշտի կրակեց աղպերը։ Արա լավ աղպեր, բայց հիմա ինչ պետք է անենք սրա հետ։ Սա է, տաձ է տունապե։
Կծանորդասնը ձերոնց այդ բան։ Արես ոնց որ չի շնչում։ Որ դու չնչ է, այ աղպեր, ուժաս պարես արդեն արդեն։ Ձեն հանի։ Արես ոնց որ չի շնչում, արա, սպանինք։ Հել էլ արա, տժիկները պրծավ ուժը, աղջիկո հետ եմ արա։ Բարասում եմ չի շնչում։ Դացի աշկիս էլի է ուզում ինգել։ Արա ոչ ապես կա ոչ տրամադրություն էլի, արա էլի, դավա շուտարա։ Հալավ քուրջան մատ ձեն հանի։ Հանեցիս նեղացե ոնց որ քեզի մեկը ստե բշտելա։ Արա էլի։ Ինչ արինք, արա սպանինք, արա չի շնչում։ Արա ինչ եք տենց խառնվե իրար, արա տենց սարք է եսի միջ։ Ե տենց ձևա տալի, այլ կարող ուշ կնա գնացե էլի աղջիկար, աղջիկաց սոտեք է, աղբեր ջան։ Արա լուրջ ասում եմ չի շնչում։ Հեյան գնացի ալ։ Նա ինձ աղջիլը։ Նա ինձ աղջիլը։ Այ օրը սարև, արա այսի ոնց ես դուգում շնչումա, թե չի շնչում, արա օրը սարև։ Նա ինձ ալ, խոս արա։ Արա խոս ասի հետը։ Թո արա սպանի։ Արա հեյան գնալ այ ոչ խա։ Արա մի։ Արա նա ինձ ալ։ Նա ինձ, արա խոսա, արա յախ, խոսացեք արա։ Այ օրը սարև։ Բայց հասկացեք, ես չեմ իմացել, որ Անուշը հղի է։ Ես չգիտեմ, որ նա իմ երեխային է գրում, իմ երեխային։ Շատ եմ ցավում կորուստի համար։ Բայց դա ոչինչ բան չի փոխում։ Անուշը հիմա մտածում է, որ ես եմ պատվիրել, որ իրան ծեծեն, հասկանում եք։ Այո, ինձ էլ էին նման լուրեր հասել։ Իսկ հիմա ինձ պետք է պարզել, ովքեր ու ինչի համար են այդ լուրերը տարածում։ Լսեք, այստեղ բոլորը գիտեն, թե դուք ոնց եք ատում Անուշ Բաբայանին, ու ինչքան եք ուզում, որ ձեր կինը մնացած ողջ կյանքը բանտում անցկացնի։ Մոռացել եք, որ եկել ստիպում եք ինձ նրան որպես վտանգավոր հանցագործ մենախցում պահել։ Հիմա եկել եք, ինչ եք մեզ այնպես պահանջում։ Ես ընդհանրապես ուզում եի վստահ լինել, որ ինքը նորից չի փախնում։ Բայց ես հո սադիս չեմ, որ պատվիրեմ հղի կնոջը ծեծը, կամ ընդհանրապես կնոջը։ Մտեք։ Ձեր հրամանով Վարդուշնի Կողոսյանն այստեղ է։ Լավ, դուրսում սպասիր։ Բարև ձեզ։ Դու ես մարդուն ճանաչում ես։ Ինչի պիտի ճանաչեի։ Ռուբեն Սանտրոսյանն է, Անուշ Բաբայանի ամուսինը։ Հա, շեֆ, ճանաչում եմ։ Ինչ շեֆ, ինչ ես խոսում, ես քեզ չեմ ճանաչում։ Կարծում եմ ամեն ինչ պարզ է, պարոն Սանտրոսյան։ Ինչն է պարզ, ինձ համար ոչ մի բան պարզ չի։ Դե հիմա նայ աչքերիս մեջ ու ասա, մենք երբևէ հանդիպել ենք, երբևէ գոնե երկու բար փոխանակել ենք իրար հետ։ Ես քեզ փող եմ առաջարկել, որ Անուշին ծեծես։ Խոսա։ Պատասխան չկա։ Դե ուրեմն ճշմարտություն ասա։ Ասա, որ սուտ է այս ամեն ինչը։ Խոսա։ Աղջի Անուշիկ, ձեռդ կրակն ենք ընգել, որ հարուստ է հետս ամուսնացել։ Հերիք չի օրեկան 100 հոգի գնում գալիս են, հիմա էլ ենա, հեռախոսի մոտ են կանչում։ Ես ոչ ոքի զանգին չեմ սպասում։ Դու գիտես, չես գալիս մի արի, կասեմ, որ հրաժարվել է զանգերին պատասխանել։ Սպասեք։ Այո։ Իսկ ո՞վ է զանգում, չեն ասել։ Բա ես ինչ իմանամ, ասում են փաստաբանի օգնականը ինչ-որ ճշտելու հարցեր ունի։ Շատ եմ սպասելու, արի։ Ալո, ո՞վ է։
ես։ Լսում եմ, Տեկին Մուրադյան։ Ցավը տանեմ, ստիպված էի խաբել, որ քեզ հեռախոսի մոտ կանչեին։ Իմ մասին մի մտածի, ես հիմա ապահով տեղում եմ, բայց մենակ։ Հիմա չենք կարող միասին լինել, որ հանկարծ կասկածանք չառաջացնենք։ Սոն, դու պետք հոգնես ինձ։ Ասա, ինչով կարամ օգնեմ քեզ։ Աղջկաս վտանգը սպառնում։ Խնդրում եմ, պաշտպանի իրան։ Օգնի ինչ որ կերպ։ Որովհետև եթե աղջկաս հետ ինչ որ բան լինի, ես չեմ դիմանա։ Ես ինքնասպան կլինեմ։ Հա, հա, կօգնեմ, բայց ի՞նչ ա եղել Արփին։ Աղջկաս ուզում են սպանել Սոն։ Ինչ? Պապ, չեմ հասկանում, ինչի ես պետքա տանից դուրս չգամ։ Նենց ես ասում, ոնց որ ինձ ինչ-որ վտանգ ա սպառնում։ Արևս, ավելորդ հարցեր մի տուր։ Ես ընդամենը ուզում եմ մի քանի օր տանից դուրս չգաս։ Բայց պապ… Բալես, լսի ինձ, այդ ընդամենը մի քանի օր ա տևելու։ Հասկացա պապ։ Դու ուղղակի ուզում ես ինձ պատժած լինես, չէ՞։ Որովհետև ես քո կողմից չեմ ու մամային եմ պաշտպանում։ Ինչ եմ հասկանում քո քայլերը։ Արփի, արևս, մեկը մյուսին մի խառնի։ Այս մամայիդ հետ ընդհանրապես կապ չունի։ Ես ընդամենը քո համար եմ անհանգստանում։ Չեմ հասկանում, թե ով ա քեզ սենց փոխել։ Շատ ես փոխվել, պապ։ Հաստատ քո նոր ընկերուհին ա, չէ՞ քեզ սենց փոխել։ Արփի, հիմարություններ ես դուրս տալիս։ Դրա համար դու ինձ ու մամային էլ չես սիրում։ Արփի, ես ընդամենը քեզ խնդրում, չէ, արդեն պահանջում եմ, տնից դուրս չես գալիս, հասկացանք իրար։ Բայց… Վերջ, էլ ոչ մի բայց, կամ իմ թույլտվությունով ես դուրս գալիս, կամ ընդհանրապես մի քայլ տնից դուրս չես դնում։ Պապ, Էմա տատիկին էլ չեմ կարող գնալ տեսնել։ Հարփի, դու ինձ չես լսում, ես քեզ ասեցի, առանց իմ թույլտվության ոչ մի քայլ չես դնում տնից։ Ես չեմ ուզում պրոբլեմներ ունենալ։ Դու որ չես ուզում պրոբլեմներ ունենաս, ուրեմն խոսա։ Ասա, որ մենք իրար ոչ ճանաչում ենք, ոչ էլ իրար հետ խոսել ենք։ Դե Ռուզանը զանգեց, ասեց ոնց կարամ փող աշխատեմ։ Ռուզան ով է։ Ռուզանը մի աչքանին, փախուստի դիմացներից մեկն է, ում դեռ չեն գտել։ Անուշի հետ էր փախել բանտից։ Ու այդ Ռուզանը քեզ փողա տվել ու ասելա, որ Անուշին ծեծես։ Վարդուշ, եթե չես ուզում պրոբլեմներ ունենաս, ասա ճշմարտությունը։ Ճիշտ ասում։ Խոսա, Ռուզանը քեզ իմ անունից փողա առաջարկել, պատասխանի։ Ռուզանը ասեց, որ ծեծելուց հետո ասենք, որ դու ես պատվերն արել։ Ու դու համարձակվել ես հեղի կնոջ ծեծել, հա՞։ Ունենց ծեծել, որ երեխային կորցնի, այդ տականք։ Մարդ կոչվելու իրավունք չի սա։ Հանգստացեք, ես ինչ եք անում, հերթապա։ Դու պատասխան ես տալու սաղարացների համար, հասկացա՞ր, սատկացնելու եք ես, հասկացա՞ր, դու ապրելու իրավունք չունես, դու ի՞նչ մեռնես։ Հանգիստ, Վարդուշ, հանգիստ։ Նորից եմ ասում, պատասխան ես տալու։ Եթե կտեսնենք ովում պատասխան կտա։ Լսի, քեզ ինչ եմ ասում, հիմա դու ընտրության հնարավորություն ունես, կամ կրակում սպանում ես, կամ սաղ կյանքդ քթիցդ բերելու եմ արածներիդ համար։ Որոշի, կրակի։ Քանի անգամ եմ ասել առանց զգուշացնելու, հանկարծ այս կողմերը չերևակ։ Տիկին Լիլի, այս նույն մարդը, ինքը հայտնվել էր գյուղում։ Հալա պրծեք, թե դրան տեղ հելնենք, այդպես սաղրոջ ենք լրվել ուստի, որոշ կարելի է։ Միկա ծաղիկը սպանել ենք ճոգում, ես մեռելա։ Դու ես սպանը, մեռնեմ քեզ, բայց իրականում ոդու չէիր ուզում իրան վնասարի։ Ինչ կարիք կա սպասելու, եթե երկուսը նույն բանն էինք ուզում։
Դու ինչ որ մեկին ես ասում։ Հանեկն գալերի։ Անուշ։ Չաղացա։ Անուշ են տղամարդը որ եկել էր մոտդ։ Դե ամուսինը տելի։ Հետո ինչ։ Իրա վրա կրակել են Անուշ։ Անուշ։